Halebi paderazmagan tohu pohim mec, amaskayni halebi hayakidagan im nargı, amen çanki gorts drav, anxapan bahelu usumnagan ir entatskı. Teyev im nargi vayrı, halebi askayin karen yepe cemaranı, haytnvetsav razmagan şırçani mec, sagayn badasxanaduner, poharinogh luzumnerov, usumnagan darim yevs ir lrumin hastutsin. Arachin yev himnagan teshvarutyuna deghi barakaner, vorovhetev menk mer tesntatsknera գազմագերբեինք ասկային քարեն եպե ջեմարաններս, որուն շրջանը այսօր ինչպես կգոչվի դակ շրջան է եւ ոն կարելի չէ երթալ։ Այդօր համար արդեն իսկ հոկտեմբեր ամսու վերջին, առանց նկատի ունենալու է քաղաքի մեջ տիրող բոլոր դժվարությունները։ Միաժամերու հարմարությամբ մենք արդեն իսկ մեր դասընթացները սկսանք ասկային Գյուլբենկյան վարժարաններս։ Վարժարաններով, եկեղեցիներով եւ միություններով ծաղկուն Հալեբայ համայնքը 1996-ին գրթական եւ մշակութային առումով հարաճընթաց մաբրեցավ, երբ համասկայինի Սուրյո սրճանային վարչության ձիքերով հիմնվեցավ Հալեբի հայագիտական հիմնարկը։ Հիմի Դերհանգոփյանը Հալեբի ասկային Հայգազյան վարժարանի վաստակավոր դնորենուհին էր։ Այսուհանդերձ հայագիտական նյութերու անտեմ իրունեցած անսահման սերը Զինք մղեց, որ համասկայինի հայագիտական հիմնարկի առաջին շրջանավարտներեն մեկը ՀԼԱ-ն եւ ստանցնե անոր պատասխանատվության գամավոր աշխատանքը։ Զրուցելով օրյորդ ֆիմիին հետ, ցանոթացանք հիմնարկի քարամյա ձրագրին։ Առաջին՝ հայերեն լեզու լեզվաբանություն, երկրորդ՝ քրագանություն իր հին եւ նոր ժամանակաշրջաններով, հայոց պատմություն սկիզբեն մինչև մեր օրերը, այս երեք նյութերը գդարացվին 4 տարվան վրա։ Հիմնար գդարիներուն ծածկին ծարայած է իրեն վստահված առաքելության։ Պատրաստած երիտասարդ մարդուզ, որ այսօր գործե իբրև ուսուցիչ, դնորեն, դասախոս եւ գվարե ասկայի զանազան գարուցներու կորձավարության բաստոններ Սուրյո մեջ թե այլուր։ Հալեբի մագարտակով մեր ուսանողները իսկապես ամենդեղեն եւ գարժեվորեն այս հիմնարգին քույլչուն։ Ոչ միայն հոս, այլև Սպիրկյան շարք մգետրոններում մեջ մեր աշակերտները փնդրված ուսուցիչներ եղած են։ Հիմնարգի տասախոս Մարուշ Երամյան լեզվի գործնական վարժություններ գտելատրե ուսանողներուն։ Ինձ գտվի, որ հայագիտական հիմնարկի այս 4 տարվա դասընթացներուն ընթացքին կորձնական լեզվի դասերը ամենեն կարևորներն են, որովհետև ավարտել է իդք գիտելիքները, եթե մորցվին, լեզուն կոնե պիտի գիրարգվի եւ չի մորցվի։ Երախտաբար դենք հայագիտականի դնորենության որոշարի գրգինները փածավ մեր արչեվ գրցանք հաստարի հաղթահարել այս երկրի դժվար պայմանները եւ գտնվեցանք մեր բոլոր դասաբահերուն։ Աս Բարականները փորձեցինք հաղթահարել եւ ամեն չանք տապեցինք, որ նոր գիտելիք մաղավելցնենք մեր գիտելիքներուն վրա, նոր աշխատանք դանինք, մորնանք երկրի բարական եւ հետեւինք մեր աս հայագիտականի ճյուղին։ 17 տարիներու անխոնջ աշխատանքով հայաբահբանումի առաքելության գոչած իր 82 շրջանավարտներով համասկայինի Հալեբի հայագիտականի նարգը շարունակ է իր երթը։ Արյունական Հալեբի վատթարակվին պայմաններում մեջ անկապ։